Սեպեմ գծանը կար 400 լամար, նախ եպարս պետք է ճիշտ ընդրություն արի, թղթի, թուղթը ճիշտ ընդրի։ Ֆակտուրան շատ կոպիտ չլինի կամ շատ արդ չլինի։ Պետք է հետո հաշվի առնել, որ սեպեի մոտեցումը պետք է ճիշտ, սեպեի լեզու պետք է հասկանալ։ Այդ մոտով ինձ պետք է աշխատել։ Ու երկու հիմնական եղանակ կա։ Մեկ արում է սեպեմ թղթի ֆակտորն օգտագործելով, այսինքն սեպեն չես տրվում, չես լողոզում, այ հենց ինա կսվածն է սպանում, որ ֆակտորն է, դա մի քիչ ավելի գրաֆիկա կա, բայց դե մի ուրիշ բարդություն կա մանուման ուսանողների համար, եթե սկսում են կառուցել, եթե սխալ է կառուցում, պետք է ջնջեն փոխեն, այդ ժամանակ ընգնում ես երկրորդ էտապի մեջ, արդեն ուզես չլես, պետք է ռետինով աշխատես սեպեմ տրորվի, արդեն դա ուրիշ etapı geçer. Aracın şat bahta oldu. Bu da var pek düşünün nasıl ne ankamı çağırız. Ben kurtu çakalıyız. Yegurt etapı, aveli yer karatı var. Ne ev gülsünü yer olur. Aslında avelasımız spitak pastelleri. Tam soğuk spitak. Dağıtın ilma yer olur. Aslında dana arıcına talete çok sıkalımız լավ չկարություն, նկարը ուծած պրկելու վիճակը, լավասելու վիճակը, նաև կարող գոյությունը չորով, դարդն դա ճարահատված սինք ավելասնիս սպիտակ տեմպերա կամ ջուր օգտագործես, պրակտիկային պատահում է ձին։ Հիմա այս տվյալ դեպքում թղթի ընդրությունը կատարեցինք, բայց մի փոքր ֆակտորան ավելի կոպիտ է, որովհետև կոպիտ ֆակտորի ժամանակ մանդը ցետամինը մի քիչ ավելի բարդ է։ Այդ ֆակտորը խանգարում է փոքր ցետամին։ Դե հիմա ինչ ստացվեց, ինչ ստացվեց։ Ինչ է բացարձակ էպես գործում, բայց քանի որ տեղադրելու այդ խնդիր կա, սեպան նորից ասացի, որ բարտային բանը դու մարդում ես արդեն մի շին տասկասել, դա մեկ այն է մատիտով, թուլ տեղադրել մեծ կտորները, որը դու չջնջես սեպան, չմատիս, տեղադրես մատիտով թուլ մեծ կտորները, նոր ասեն սեպան, դա ավելի ուսանելի է, ուսանողային դա ավելի հարմար է։ Որդը ուսանով դերդկան վարպետություն չում, որ մի անգամից սեպայով կարում է կարում է կարում է կարում է Եվ այլա գծանակարը կատել գծային, ոչ թե տոնային, այլ գծային, այդ խնդիրները փոխվում, է գծային արդեն պայմանական տոնայինի ժամանակ գիծը օգտագործումը այն դեպքում, եթե մի քիչ գրաֆիկա է ստին, այսինքն սեպեյան նկարում տարբեր եղանակ կա, տարբեր մոտեցումներ կա, ինքը լավ մի տա, դրանում կարաս շատ բան։